Աղջիկներ, ողջույն։ Ես տեսա հոլովակների սկզբում միշտ ողջում եմ աղջիկներին, ինձ նկատողություն արեցին, պարզվում է ոչ միայն աղջիկներ են ինձ հետևում, այնպես որ ողջունում եմ բոլորին։ Այսօր պատրաստելու ենք սպիտակ կերասի մուրաբա։ Աշխատանքի ընթացքում նկարագրեմ, կբացատրեմ ամեն ինչ, իսկ մինչ այդ եւ մուրաբայի եւ չրի համար նախատեսել եմ ահա այս մեծ թասով բարիկը։ Անցանք առաջ։ Իմ ունեցած կերասը բաժանեմ երկու մասի, հիմնական մասը թողնում եմ չրի։ Մուրաբայի համար ահա մոտավորապես 2 կիլոգրամ 762 գրամ, մոտավորապես 770 գրամ թասն է, տարան նախապես չհանեցի, այնտեղ էլ կորիզները դուրս կգան, մոտավորապես 2 կիլոգրամ մուրաբայի կերաս կունենանք մենք։ Անցնում ենք կորիզահանման ընթացքին։ Դուք հանեք ինչպես կցանկանաք, ինչպես սովորեք։ Ես սովորեմ այս մազի ամրակի։ Ես եմ լայնացրել ինձ այսպես հարմարը։ Սրան Շիրակի մարզում կոնկրետ արտիկում, որտեղից ես արմատներով եմ, կոսի շիշ են ասում։ Ուրեմն մազերը կոս են անում։ Միրգը մաքրեցի, վերջնական մաքուր տարբերակով կշռեցի, կազմեց 2 կիլոգրամ։ Սրան ավելացնում ենք 2 կիլոգրամ շաքարավազ, 1:1 հարաբերակցությամբ։ Եվ առհասարակ ձեզ եմ խորհուրդ տալիս, շաքարավազի քանակը կողմնորոշվելու համար միրգը կշռել միշտ վերջում, որպեսզի շաքարավազը ավել չլցնեք։ Հիմա սրա դեպքում ես, եթե նախորոք կշռածի համապատասխան լիցնա 3 կիլոգրամ կլիներ, շատ կլիներ։ Ինչևէ, շերտ-շերտ լցրել եմ շաքարավազը եւ թողնում եմ, որպեսզի մի փոքր իր հեղուկից, իր հյութից միրգը դուրս տա։ Շերտելով շաքարավազն արդեն ավելացրել եմ, հիմա մնում է ավելացնենք ջուր ու կիտրոն։ Այսքան զանգվածին մոտավորապես մաթափանցիկ բաժակ վերցնեմ, որ լավ երևա։ Այսքան զանգված են մոտավորապես 200 գրամ ջուր եւ 1-2 ճաշի գդալ կիտրոնի հյութ։ Եղա կիտրոնի շերտերել ենք ավելացնելու մեջը, համ գեղեցիկ է լինելու, փոքրիկ շերտեր, համ գեղեցիկ է լինելու, համ էլ հետո արդեն բանկաների մեջ իր համը հավելյալ կտա ու կարծում եմ դեմ չեք, չէ՞, որ այդպես անենք։ Հիմա կիտրոնա ջուրը ավելացնում եմ, այսպես։ Վերջ։ Քանի որքան էլ հյութեր լինի, կերասը այնքան էլ հաճույքով չի իր հյութը արտազատում, մենք իրեն օգնեցինք, ջուրն ու կիտրոնը հենց այդ նպատակով ավելացրեցինք։ Հիմա մի փոքր կթողնենք, թող մի փոքր էլ հյութ դուրս գտա եւ շաքարը կսկսի մի քիչ հալվել, արդեն կշարունակենք։ Գնացինք։ Կիտրոնա հյութն ավելացնելուց, այսինքն կիտրոնա ջուրն ավելացնելուց, հա, ընդամենը 30-40 րոպե է անցել, հապա մի տեսեք ինչ հեղուկ է արտազատել։ Այսպես։ Արդեն ճիշտ ժամանակն է, որ դնենք կրակին ու սկսենք եփել։ Պետք չի սպասել ամբողջ շաքարը հալվի, լուծվի, հեղուկը դուրս տա, նոր միայն դնել կրակին։ Մեջը մի քիչ հեղուկ եղավ, արդեն ժամանակն է կարող եք դնել։ Կախված մրգի տեսակից կարող է դա շուտ լինել կամ ուշ լինել։ Հիմա մեր դեպքում 30-ից 40 րոպե մոտավորապես պահանջվեց դրա համար։ Դեռ չենք խառնում։ Կարիքը չկա, հենց սկսեց եռալ, նոր զգուշորեն կփորձենք խառնել։ Այ հիմա տեսեք, բավական ակտիվ եռում է։ Սկսեց եռալ ու այսպես փրփրել է։ Զգուշ եղեք, որովհետև այս ընթացքում հանգիստ կարող է բարձրանալ ու թափվել կաթսայից։
սկսել են մի քիչ ավելի խաշված տեսք ստանալ, ուրեմն եփում ենք այնքան ժամանակ, սա կարևոր է, առաջին եփն է, եփում ենք այնքան ժամանակ, մինչև մեր գիլասի հատիկները, մեր կերասի հատիկները ստանան եփված խաշված տեսք, դեռ մի քիչ էլ ավելի, օրինակ չրի ժամանակ մի քիչ խաշված տեսք է ստանում, անջատում ենք, սա մի քիչ ավել պետք է լինի, մի քիչ ավել եփված։ Ա հիմա այն իմ զգուշացրած պահն է կապ, հիմա որ հատիկներին ուշադրին նայենք, երևի այսպես կերևա, արդեն այնպիսի տպավորություն է, որ կեղևը կարծես ճմրթված լինի, այս պահը համարում ենք առաջին եփի համար բավարար, այսինքն սա նշան է, որ պետք է առաջին եփն անջատել, բավական է։ Կրակը մարում ենք, բայց կափարիչը ոչ մի դեպքում չդնեք, սրա վրա որևէ հարմար աման ենք հիմա դնելու, ինչպես հիմա այս հատիկները ներս կտանեմ, այսպես կթողնենք, որ մնա։ Այսպես մեր մուրաբան պետք է առաջին եփից հետո նվազագույնը 2 ժամ մնա եւ սպասի մեզ։ Ես սովորաբար նախընտրում եմ թողնել ավելի երկար, առավել եւս որ շաքարավազը շատ է, նրան ոչինչ չի լինի, կարող ենք թողնել եւ 4 ժամ եւ 5 ժամ եւ այլն։ Մեր մուրաբան բավական երկար արդեն մնացել է, 10 մոտ ավելի 12 ժամ, քիչ չէ, այս ժամանակն է արդեն հատիկները դուրս բերելու։ Ապսեն հանեցի, հիմա քամիչով, տեսեք ինչ հարմար քամիչ եմ գտել, սա գտա ռշտա հալվան, հիշեցի, սա ռշտա հալվայի համար եմ պատրաստել ժամանակին, եթե սիրում եք, եթե հետաքրքրում եք, ռշտա հալվա էլ միասին կպատրաստենք, ահա այս հանը ավելի հարմար է միանգամից։ Հիմա միացնում ենք օշարակը կրկին եռա, լավ պիտի եռա, ու չենք մոռանում, որ մրգահյութ է մեջ ավելացել, այսինքն օշարակը նոսրացել է, որոշ տարբերակներում ընթացքում շաքարավազ են ավելացնում, որ նոսրացած օշարակը վերականգնի իր խտությունը, եթե միշտ շատ հյութալի է եղել, այդ դեպքում միայն դա ընդունելի է, ես երբեմն միայն այդ դեպքում ավելացնում, միայն դրա համար, որ օշարակը ստիպած չլինեմ շատ երկար եփել, բայց սա այդ դեպքը չի, ճիշտ է, հյութեղ էին հատիկները, բայց ընդունելի քանակության հեղուկ են, արդյոք շատ չի դիտակացել մեր օշարակը։ Հատիկները դուրս բերելուց հետո միացնում ենք կրակը ու փակում ենք կափարիչով, չեք տեսել, իմ կափարիչն էր, ահա, ծածկում ենք, բայց միայն այնքան ժամանակ, մինչև սկսի եռալ, որպեսզի երկար չտևի այդ պրոցեսը, եռալուց հետո բացում ենք ու թույլ ենք տալիս, որ գոլորշիացում լինի ու նոսրացած մեր օշարակը ավելի խտանա, քանի որ մրգահյութը այնտեղ ավելացել է և ջրիկացել է։ Շատերը այս ընթացքում ավելացնում են լրացուցիչ շաքարավազ, իհարկե կարելի է, ընդունելի տարբերակ է, եթե շատ է մրգահյութ, այսինքն շատ է ջրիկացել, որպեսզի շատ երկար չեփենք ու արդյունքում օշարակն չմքացնենք, բայց եթե միջին քանակի ոչ շատ շատ նոսր օշարակ է ստացվել, մի քիչ ուղղակի եռալու արդյունքում կհասցնի նորմալ խտանալ։ Այստեղ ես նախապատրաստել եմ նաև կիտրոն, կիտրոն ենք մեջ ավելացնելու, բանկաների մեջ գեղեցիկ երևալու են, աշխատել եմ բարակ կտրել, որպեսզի քանակը հնարավորինս շատ լինի ու ամեն բանկայի մեջ գոնե 1 տաշեղ լինի։ Արդեն մոտավորապես 5 րոպե օշարակը ինտենսիվ եղում է, ես փոփրել եմ, ավելացնում եմ միլքը, միլքն ավելացնելուց հետո կրակն ուժեղացնում ենք, մինչև սկսի եռալ, եռալուց հետո միջին ենք դնում կրակը,
ու սպասում ենք, որպեսզի արդեն օշարակն ու միրգը միասին եռան։ Այս ընթացքում դրանք միասին եռալու են մոտավորապես 2-3 րոպե, ոչ ավել, քանի որ առաջին եռի ժամանակ հատիկները բավական լավ վեպված էին։ Անջատեցի, արդեն կրկնում եմ էլի նույն գործընթացը, ինչ որ առաջին անգամ մի քանի ժամ էլի կսպասի, մինիմում 2 ժամ, որից հետո կհանդիպենք ու նույն գործընթացը, նույն ձևով, նույն հերթականությամբ կկրկնենք արդեն 3-րդ անգամ, վերջին անգամ։ Այս 2 ժամ անցավ, հատիկները նորից դուրս են բերել, օշարակը եռացնում եմ, ինչպես ասել եմ, օշարակը մի քիչ երկար պետք է եռացնենք, մոտավորապես միջինը 5 րոպե, որպեսզի մրգահյութը, որ նոսրացրել է մեր օշարակը, գոլորշյանը։ Սրա փոխարեն կարող եք իհարկե շաքարավազ ավելացնել, ես դա անում եմ սովորաբար այն դեպքում, երբ որ միրգը սովորականից ավել հյութեղ է լինում, այսինքն շատ է նոսրացած լինում օշարակը ու չեմ ցանկանում այդքան երկար եփել ու մքացնել օշարակը, այդ թվում նաև մեր մուրաբան։ Մի խոսքով վարվեք, ինչպես հարմար կգտնեք, ես եփելով կնոսրացնեմ մի քանի րոպե, արդեն մոտավորապես 4 րոպե եռում եմ, ինչ խոսում էինք, երևի 5 րոպեն արդեն լրացավ, զգուշորեն, ու թողնելու ենք, սա վերջին եփն է, թողնելու ենք եփվի այնքան, մինչև օշարակի մածուցիկությունը մեզ դուր գա։ Իմ նշած ժամանակն արդեն լրացել է, մուրաբան դեռ շարունակում է եռալ, հիմա ստուգում ենք պատրաստ լինելը։ Ինչպես ենք ստուգում, ափսեի մեջ ավելացնում ենք մեր մուրաբայի հեղուկից, օշարակից, ու այսպես տարածում ենք։ Թույլ օշարակը պետք է հետքեր չթողնի, պետք է ամբողջական հոսի մի կողմի վրա։ Հիմա այստեղ մենք ունենք այսպիսի պատկեր, փայլից եվս իդեպ երևում է, ու հիմա սպասում ենք, տեսեք ինչ ալարկոտ տեղաշարժվում է մուրաբան, բոլորը հավաքվեց մի կետում, նոր միայն շարժվեց։ Այստեղ արահետներ ենք գծում ու հետևում ենք, արահետները մնացին, նշանակում է եվս ամենաշատը 1 րոպե և մեր մուրաբան պատրաստ է։ Եվս մեկ տարբերակ ստուգելու համար պատրաստ է արդյոք թե ոչ։ Այսպես կթալով սեղմում ենք և զգում ենք, եթե դժվարությամբ է գթալն առանձնանում ափսեից, բարձրանում ափսեից, մի տեսակ կարծես պահում է, դա եվս ցուցիչ է, որ արդեն պատրաստ է։ Ավարտվեց եվս մեկ համատեղ աշխատանք ու արդյունքում ստացանք այսպիսի համեղ թափանցիկ հատիկներով, համեղը ես եմ երաշխավորում, և այսպիսի մեղրածոր օշարակով մուրաբան։ Ահա, կիտրոնի նրբերանքն էստեղ շատ նուրբ է, կարող եք ցանկության դեպքում ավելին անել, միայն նախասիրության հարցը որակի վրա որևէ կերպ չի անդրադառնալու։ Ես պահածոն ավարտել եմ եփել երեկոյան ու պահածոյացրել եմ առավոտյանը, սովորաբար մուրաբաները հենց այդպես սառը վիճակում են պահածոյացնում, որովհետև շաքարի այսպիսի քանակության դեպքում դրանք անվտանգ են, այդ ջերմերի դեպքում ես պահածոյացումն անում եմ տաք վիճակում, որովհետև դրանցում շաքարը 70%-ից սովորաբար ավելի քիչ է ու դրանք լրացուցիչ ապահովության կարիք են զգում, իսկ մուրաբաների դեպքում կոնսերվանտի դեր կատարող շաքարը 70%-ից ավել է, գրեթե 100% է հաճախ, դրա համար հանգիստ կարող ենք այսպես ուշ պահածոյացնել, ինչպես նաև սրա առավելությունը, նախ առաջին առավելություն կափարիչի վրա կոնդենսատը, հա այն գոլորշիները չեն կուտակվի ու հետո այդպես բնորոշ բորբոս չի առաջանա, որ հաճախ հանդիպում ենք դրա վրա։ Երկրորդ առավելություն, սառը վիճակում պահածոյացված մուրաբաների օշարակը միշտ ավելի թանձր է, քան տաք վիճակում, ասեմ, որ փորձել եմ, եղել է և տաք վիճակում եմ պահածոյացրել, մի հատվածը թողել եմ պահածոյացրել եմ սառը վիճակում, նշան է արել, բացել եմ ու ստուգել եմ, իրապես այդպիսի տարբերություն կա, մի փոքր
աննշան տարբերություն է թվում է, թե բայց հաճելի է օգտագործման ժամանակ։ Ինչևէ, պահածոյացնելուց առաջ սովորաբար բանկաները ստերիլացնում եմ ջեռոցում, դրանք միացնում եմ 150 աստիճան, բանկաները դնում եմ նոր եմ միացնում, որովհետև տաք ջեռոցի մեջ եթե դնենք, բանկաները կվնասվեն, կճաքեն եւ այլն։ Բանկաների մեջ որևէ բան չենք լցնում, ոչ ջուր, ոչ մի բան։ Ուղղակի նոր լվացված, չորացված բանկաները տեղավորում ենք ջեռոցում։ Այսքան, ահա, այսքանակից ես ստացել եմ 4 կես կիլոգրամանոց բանկայով մուրաբաներ, 4-րդը այ սա էլ կմիացնեմ, 4-րդը կլրանա ամբողջական մուրաբայից, ուղիղ 4 բանկա ստացվեց։ Այսքանը մաղթում եմ, որ ձմեռվա ձեր թեյի սեղանի շուրջ միշտ հաճելի ջերմ զրույցներ լինեն սիրելի մարդկանց շրջապատում։ Իսկ մենք կհանդիպենք, չիրնել եմ պատրաստել, այ հիմա անջատում եմ, հեռանում եմ նկարահանելու համար չրի տեսահոլովակը։ Մինչ նոր հանդիպում, համեղ զրույցներով։ Մինչ այդ, այստեղ անունս է գրված, սեղմեք ու կտեսնեք իմ ալիքում տեղադրված բոլոր տեսահոլովակները։ Մինչ դուք սա դիտում եք, գուցե ես արդեն չրի տեսահոլովակներ եմ տեղադրել։ Ինչևէ, կհանդիպենք։